Բարև բոլորին, այսօր մի հատ հետաքրքիր ստրատեգիա եմ ուզում ցույց տամ, կարաք օգտվեք, ես փորձում եմ մի քանի օր արդեն շատ լավ ստացվում է, կարաք փորձեք դեմո հաշվով, որից հետո նոր անցնեք արդեն ռեալ գումարի։ Ուրեմն ինչու՞մ է կայանում մեր ստրատեգիան։ Ընտրում ենք սովորական վալյուտնի պարաներ, նախ եւ առաջ նայում ենք investing.com-ով նորություններ ունենք, թե չունենք տվյալ վալյուտնի պարայի վրա, որից հետո նոր անցնում ենք աշխատանքի։ Ուրեմն մտնում ենք ինդիկատորների բաժին, մեզ պետք է լինելու ընդամենը 2 ինդիկատոր։ Ընտրում ենք ֆրակտալ եւ վերցնում ենք stochastic oscillator ինդիկատորները։ Որից հետո մտնում ենք այստեղ ու ընտրում ենք լուջ։ Մի քանի հատ վերցնում ենք լուջ, որպեսզի սրանով սկսենք արդեն դնել մեր գծերը։ Օրինակ, մեզ պետք է, որպեսզի տվյալ լուջերը, տվյալ գծերը դնենք մեր ֆրակտալի գծերի վրա։ Օրինակ, տեսեք այստեղ դնում ենք, ահա, վերջի գիծը այստեղ, երկրորդ գիծը ահա այստեղ, այսինքն այնտեղ ենք դնում, որտեղ որ եղել է մեր ֆրակտալի սիգնալը, հա, այսպես ասած։ Վերցնում ենք հաջորդ լուջը ու կրկին անգամ դնում ենք ներքևի հատվածից, ահա այսպես, դնում ենք այստեղ, մյուս մասը դնում ենք ահա իրան հաջորդող ֆրակտալի վրա։ Եվ այստեղ մեզ գծում է իր կանալը, ոնց է գրաֆիկը շարժվում։ Վերցնում ենք հաջորդ մեր լուջը, այս հատվածը դնում ենք նախորդ ֆրակտալի վրա և դնում ենք այս հատվածի վրա, այսինքն իր վերջի գծի վրա, ֆրակտալի գծի վրա։ Ու այստեղ տեսնում ենք արդեն մեր կանալը ոնց է շարժվում։ Ըստ սրա արդեն սկսելու ենք գործարքները բացել վերև կամ ներքև։ Հիմա փորձենք այստեղ ինչ-որ գործարք կատարել։ Հիմա մենք այստեղ ինչ ենք սպասում։ Մի հատ կարանք նաև դնենք, եկեք ես էլ փակեմ, չխանգարի, հիմա մենք կարանք դնենք մի հատ հորիզոնական լինիա, այսինքն լինի մեր ուռվինը, և կրկին անգամ դնենք մի հատ մեզ ուռվին, կարանք այն նշենք ուրիշ գույնով, որպեսզի կարողանանք տարբերել, և այստեղից գործարքը կբացեմ ես ներքև 1 րոպեով։ Ինչի համար բացեցինք գործարքը հենց այդտեղ, քանի որ այստեղ ունենք արդեն կասանյա, մեր մոմը բարձրացավ, դիպավ մեր գծած գծին, որով ես ակնկալում եմ, որ տեղի է ունենալու ատկատ, որը հենց հիմա տեսնում եք, որից հետո գործարքը կրկին անգամ կբացենք դեպի վերև։ Հիմա սպասում ենք գործարքի ավարտին, որից հետո շարունակենք։ Եվ այսպես այստեղ ունեցանք պլյուս։ Հիմա սպասում ենք տվյալ 29 վայրկյանը ավարտվում է, որից հետո գործարքը բացելու եմ վերև։ Եթե գործարքը բացում ենք վերև, ունենում ենք մինուս, ապա սպասում ենք, որպեսզի տվյալ սվիչան դիպի ահա այս մեր գծած գծին, որից հետո կրկին անգամ գործարքը կբացենք դեպի վերև։ Հիմա մնաց 8 վայրկյան, որից հետո գործարքը բացելու ենք դեպի վերև։ Գործարքը բացեցինք դեպի վերև, սպասենք ռեզուլտատին։ Եվ կրկին անգամ այստեղ ունենում ենք պլյուս։ Այնպես որ լինիաները աշխատում է, կարաք փորձարկեք դեմո հաշվով, որից հետո նոր անցնեք ռեալ գումարի։ Այսքանը։